Իհարկե դժվար է լինելու, շատ դժվար է հաջողակ ավիաընկերություն ստեղծելը, քանի որ այս ոլորտը շատ մրցակցային է։ Այդ պատճառով մենք կենտրոնացել ենք այն բանի վրա, որ պետք է լավագույն մասնագետներ ներգրավել, և այդ մասնագետները ով կիսվում են մեր տեսլականը։ Ես հստակ հիշում եմ, երբ հարցրեցի ձեզ, Ադել, արդյոք դուք համարում եք Ryanair-ը և Wizz-ի մուտքը հայկական շուկա որպես սպառնալիք Հայաստանում ազգային ավիաընկերություն ստեղծելու համար։ Դուք շատ պարզ ինձ պատասխանեցիք ոչ, իհարկե ոչ, որովհետև դա ստիպում է, որ մենք ավելի լավը լինենք։ Եվ դա առաջին անգամ էր, որ բանակցությունների ընթացքում այս պատասխանն եմ ստացել։ Եվ հասկացա, որ մեր տեսլական իրականում նույնն է, մեր ուղևորները տարբերակներ պետք է ունենան։ Այսինքն, այլ ընկերությունները ոչնչացնելով, մենք չենք ստեղծելու ազգային փոխադրող։ Սիրելի հայրենակիցներ, շատ դժվար տարի է բոլորիս համար եղել։ Հուսով եմ այս իրադարձությունը փոքր ժպիտ կբերի ձեր դեմքերին։ Հուսով եմ հպարտությամբ կօգտվեք այս ընկերությունով։ Հուսով եմ, որ դուք ձեզ տանը կզգաք այն պահին, երբ որ դուք մտնում եք օդանավը, անկախ որտեղ եք գտնվում աշխարհում։ Շնորհակալություն։